Ես դիմել եմ արհեստական բանականության հետևյալ հարցադրումով. հնարավոր է արդյոք առանց քրեական հոդվածի մարդ ունենա մեղադրյալի կարգավիճակ։ Եվ արդյոք կա որևէ այս երկրագնդի վրա որևէ մի երկիր, որտեղ դա հնարավոր է, 202-ից մեկը։ Շատ երկար աշխատելուց հետո, ամբողջ այդ big data մշակելուց հետո, ինձ ասել են, սա աբսուրդ է, սա անհնար է, և չկա աշխարհում որևէ մեկ երկիր, որտեղ դա հնարավոր է։ Ամենայն դեպս եղած այս data-ի մեջ այդպիսի օրինակ արհեստական բանականությունը չի գտել։ Ես ասի, լավ, պատմական իմաստով, այդ հիմա կարող է դա եղել օրինակ 50 տարի առաջ, 60, 70, վերջի 100 տարվա ընթացքում այդպիսի օրինակ չի հայտնաբերել։ Հասկանում եք, հիմա եթե մենք ողջամտությամբ բանով շարժվենք, այս դատական նիստը չպիտի գա։ Ես այստեղ գալիս եմ, որովհետև հասկացա, որ ոնց որ չես գալիս, ասում են, խուսափում է, բայց ես գալիս եմ ավելի շատ բարի կամք դրսևորելով, բայց ներքին համոզմունքս, իմ ներքին համոզմունքը, որ ինչ անում ենք աբսուրդի մեջ։ Ստիպված եմ անում, որովհետև կա դատավոր, կա քննություն, կա դատախազ, որը գալիս, ասում, ստիպանելով բերում է, մեղադրանքներ է տալիս, բայց արհեստական բանականության պատասխանը դա է։ Եթե սխալ է այդ բանականությունը, խնդրում եմ մեկ օրինակ բերեք վերջի 100 տարվա ընթացքում որևէ մի երկրում, մոտ 200 երկրում այսպիսի օրինակ։